Այ ձեր էտա Մատարիկայը, ժողովուրդ ջան, այսօր մի հատ տխուր լուրով եմ միացել ձեզ, որովհետև ես դարձել եմ բոմժ, այո, իմ հիմնական ակաունտով ժողովուրդ ջան, դարձել եմ բոմժ, քանի որ ես այլևս չունեմ տուն, իմ տունը թռել է, ինձ ոչ մի կոպեկ, դրա համար չեմ վերադարձրել, հիմա նայեք, գրում եմ հաուս ու տուն չկա, ես հլը հեջորդ, էդի ասենք ես կձգեմ առանց տուն, բայց ֆամի ժողովուրդը տուն չունեն, Արդեն մեր ֆամը տուն չունի, դրա համար էտի շատ արագ պետքա դզել, բայց ժողովուրդ ջան, ես բոմժ չեմ, այդքան էլ որտեվ բանկում ունեմ փող, ճիշտ է, այդքան է շատ չի ու նույն տնից չեն կարող առնենք, ինքիչ ավելի թեթև տուն պետքա առնենք, բայց այսօր կզբաղվեմ դրանով, կստացի շատ շուտվանից վիդեոներ դուրս չեր գալի, քանի որ ինչ-ինչ դեպքեր էր պատահել ժողովուրդ ջան, ու հիմա ես էլի ամեն օր ոնց որ միշտ ուրախացնելու եմ ձեզ իմ վիդեոներով, ցավոք սորտ այսօր խաղարկություն չի լինելու, որովհետև ես մի կերպ եմ այսօր ձերը ձերին հասցնելու, որտեվ բացի տնից ուզում եմ նաև շորերս փոխենք, այսինչ վիճակ արեք, եղթոտ բոմժի նման վազում ենք, հետո ուզում եմ նաև փոխենք, ուրեմն ավտոմեքենան, ու փոխելը որն է, գնենք ավտոմեքենան, որտեվ հիմա ավտո չունեմ, այս տուրբո օկանա, որը շուտով հանձնվելու է իր հաղթողին, պետքա ամեն ձևի փող ճարենք, հիմա մի հատ ավտո արժի արենդանել, հա, որ ուզում էին ստեի կորով, հիմա նայեք, նենց պետքա անենք, որ մաքսիմալ աշխատենք փող, ուրեմն ես մի հատ ունեմ այս վիդեոկարտայից RX 6900LGBT, այո, տոնց բոց անունով, այսի պրինցիպի կարանք շպրտենք, ես էլ է խաղարկությանը ենթակա, էլ շուտով հանձնվելու է հաղթողին, հլը որ տան համար մոտավոր մեզ 5 միլիոն ռուբլի փող է պետք, եկեք գնանք տունը առնենք, ես արդեն ընտրել եմ որտեղից կարելի է տուն առնել, ինձ թվում է նորմալ տեղ է, բայց այդպես տուն առնելու համար իհարկե նախ պետք է գնալ բանկ ու բանկից հանել մեր գումարները, եկեք մի անգամից գտնենք Յուրջնի բանկ, տան հարցերով կզբաղվենք ու տակը այդքան է փող չի մնում, կարելի ասել վաբշե փող չի մնում, կփորձեմ ժողովուրդ ջան, ռինկում իմ բոլոր վեշերը վաճառել, արա այս սխի եմ անընդհատ ստե թռնում, վայ քո էսի էլ ինձի պակաս, ժողովուրդ թեքինգ, ավտոն ֆռած, հիմա այս ուրդուց ավտո ճարեմ, սխ թարսը, լավ ինչ էի ուզում ասեի, էսի կվաճառենք այս վիդեոկարտան, հետո, որ էս ինչ բագա եղել, շոտ ինվենտարը ստրվել է, բայց լավ էսի սխում եմ կուպից, մենք 3 ռուլետկայի փողը չունենք դաժը, 2 ռուլետկայի փող ունենք, այս 2 ռուլետկան է կվաճառենք իրար հետ, ես էլ հետը մի միլիոն, կարելի ասել մեր մոտ հենց հիմա մի միլիոնի վեշ կա, որը կարենք վաճառենք, ու հետո որ գնենք մեզ մեքենա, որովհետև այսքան վաղտա խաղում եմ, ինձի նորմալ ավտո չեմ գնել ու հիմա ինձ թվում է իսկական ժամանակն է մեքենա գնելու, իսկ ես հիմա հետ եմ վազում, որպեսզի գտնեմ թազա ավտո ու գնանք հասնենք Յուժնի, արա դե կամած, այ ախպեր, հիմա էլ մի հատ մեռի վաբշե պրսնենք, ուրեմն մի հատ հետարքիր բան եմ մտածել, նայեք ես ական պրինցիպի մերը չի, բայց դե մենք իրան կարանք օգտագործենք որպես տրանսպորտային միջոց, հենց ասած, եկեք վերցնենք էսի ու եկեք արդեն սրանով ուղևորվենք դեպի Յուժնի, ճիշտ է, շատ դանդաղ է, բայց դե ուրիշ ճար չունենք, այդքան վազելու հավես չկար, ու մինչև գնում ենք ժողովուրդ ջան, անպայման հենց հիմա իջեք լայքը դրեք, հենց ասած իմ վերադարձի կապակցությամբ, որովհետև հիմիկվանից արդեն մշտական ռեժիմով դուրս են գալու վիդեոները, իհարկե մինչև բանակ գնալ է, կոնկրետիվ չեմ ասի, բայց հլը որ արխային ենք, հլը որ չեմ էթում, նաև հիշացնեմ իմ պրոմոկոդի մասին, ուրեմն գրանցվելուց հետո մտնում եք մենյու պրոմոկոդ բաժին, գրում եք մատարիկ պրոմոկոդը և արդեն 3-րդ լևելից կստանաք 100,000 բոնուս, պլյուս հնարավորություն իմ բոլոր խաղարկություններին մասնակցելու, նենց որ չենք մորանում էթի ու չենք մորանում բաժանորդագրվել ալիքին, որ նորանոր վիդյոները բաշը թողնենք։ Դե ինչ վերջապես արա տանջանքներով հասանք էս բանկ, սպասես թե չի մի հատ առաջա, որ շատ դանդաղ ավտո ժորդ, ահա որ դանդաղ ավտո է, բայց թե իհարկե բոց է, իրա կայֆը իրականում արագության մեջ չի, այլ իրա տեսքի, հիմա եկեք ինչքան փող ունեմ հանեմ բանկիցս, ուրեմն ունենք 3,231,000, լավ 3-2-ը հանենք, տեսնենք վերջնական ինչքանա բռնում, 5,700,000, պրինցիպի վատ չի, մի հատ տանը հաստատ կհերիքի, բայց հետո չգիտեմ, տան վրա ինչ-որ փող ծախսել լլում ա թե չէ, չեմ հիշում դաժե, ուլուչենյաներ, բան, հա, ոնց որ պադվալը բացելու համար ա փող պետ գալի և այլն, հիմա եկեք գնանք վերջապես այն տեղը, որտեղ ես որոշել եմ տունս առնենք, ու կստացի կարմիրի տակ չեմ կայնեմ, որտեվ հազիվ ա նիտրոն միացել, մի քիչ արագ են գոնե էթում, ստե էլ ա կարմիր, լավ, ստե ուժը պրսնելու ա նիտրոն կայնենք, գնամ ցույց տամ տեղը, հուսով եմ ձեր դուրը կգա, պետք է մա տենց մեծ օդ հայաթով լավ տուն ճարենք
ու սա այսուհետ այդ տանն ենք մնալու։ Ուրեմն շատերդ ինձ թվում է կռահեցիք, գնելու ենք տուն այս ռուբլովկայում։ Այո, ստեկան գոսով տներ, բավականին լավ։ Հիմա պրոստը պետք է մեծ օդը ճարենք, որ տարածքը մեծ լինի։ Խոսքի օրինակ այս տունը տեսնենք, սրա տարածքը ռոդի բավականին մեծ է, լնայինք այս տունը առած է ու սրա տարածքն էլ է խոսքի մեծ օդ, դաժե երկու մուտք ունի։ Հետաքրքիր է, այս տունը ունի էլի երկու մուտք, հա, ոնց հասկացած, սաղտներն է իրա շատ նման են, հենց որ կարանք ցանկացածն է ընտրենք, բայց հենց մուտքի մոտինը չէ ուզի երևի, ստե մի քիչ փոքր է, ստե երկու հատ մեծ գարաժ կա, որը իհարկե չի աշխատում ու անկապ տեղ է զբաղացնում, այս երրորդ տունն էլ է մեծ օդ, ստե մի հատ գարաժ կա, էլի երկու մուտք, պրինցիպի վատ չի ժորդ, հենց էսը եկեք առնենք, շատ հեռու պետ չի սենցս գնալ, նուս տե ինչով է տարբերում խոսքի, համարյա ոչ մի բանով, հենց էսիկը գնենք, կարևորը նորմալ գինը լինի ու պետք է հիմա բոլոր ֆամի ավտոները վերենք պարկովկա անենք, ստե այդի է դարդը ժորդ, էդի կարելի է տղեկի հետ էլ նաև անել, 5 միլիոն ռուբլի, ստե տանգները գոնե մի քիչ հարմար են, այն մի ռուբլով կայում 12 միլիոն է, որը վաբշե չարժի, եկ հիմա գրենք ստե բայ, առնենք այս տունը, տակ, պտի ես կոդը գրենք, առ այս ինչ է, ռոդի ճիշտ գրեցի, այո ժորջան, 3 հորով մուծածա, կետան կմուծենք, չի գիտեմ սրան վարձ ինչքան կլնի, Սյո, կլաս էլիտնի, ինտերիերը ճիշտ է, մի քիչ սենց այդքան է սիրուն չի ոնց որ են տան ինտերիերը, բայց էլի երկու հարգանի տուն ա, ստե իրա կաբինետով, տակ ստե ինչն ա, լեկեք նայենք, օ, դաժը, արա չէ, սի ավելի լավ, դնատորի դաժը բասենք ա, էլ ինչ էիք ուզում, կանք տղեքով ստե բասենքը թռնենք, առաջի հարգում էլ կա զալ, ստե բաղնիկ զուգարան, ստե էլ կուխնին պտի որ լինի, չէ, ստե սենյակ, այս է տելևիզոր բասկլադը ուրատենած տելևոր չի երևում, եկեք մի հատ մտնենք հիմա տան մենյում ու տեսնենք ինչեր կա ստեղ, ուլուչից ինտերիեր, ըհը, հենց էսի չի հետ թազա ինտերիերը, մի վարկյան, ուլուչից ինտերիեր, էսի 500 000 ռուբլի, մի միլիոն ռուբլի, հա, էսի ինտերիերները դաժը սենց կարում ենք դնենք, բայն ա, հեսա այս ինտերիերը, 3 500 000 ռուբլի արժի էս մի ինտերիերը, որ ուզում ենք կլնի, բայց չեմ է փոխին ու որտեղ փող չունեմ ու սենց են էս չի վատը, հա, ուս տեսնենք հետո ինչ կա, վայցիվ պադվալ, չէ, պադվալը բաց է, ես մտածում էի պադվալի համար պետք է ավելորդ փող մուծենք, CH mining, դե պարզա, ինվորմացիա, տան մասին, ինվոր 90-րդ տուննա ժորդ, եթե պետք լնի կարագակ վամ ընդունվելու, հիմա եկեք բացի հետ նաև ֆամի տունը հենց էսի նշանակենք, family, управление семьёй, изменить базу семьи, Ora չեմ միապես խալվան սխմեցի, ֆամը նորից ակտիվա ժորջան, կարակ էլի գակ, ուրեմն ստեղ տեղավորվեք, սենց ասած, և արդեն սայնց տո ստեղ ենք լինելու, էհ ջոգում եք ժորդ, մի քանի օր չմտա ու են որ ավիդվեց սախ, տունը կորավ և այլն, բայց եսի վերջնականը չի ասեմ, ես արդեն մենեջերին գրել եմ, որ ինձի փող տա, մի ձևի որտեղ շատ բոմժ վիճակում են գտնվում, եթե փողը տա, կարանք դաժե տունը թարմացնենք, թազեն առնենք, կամ էլ ուրիշ ավելի հետարքիր բանի վրա էլ կարանք ծախսենք, հենա բաժանորդացումը առանց տուն էինք մնացել, բոմժի նման ֆրֆրում էինք, դե ինչ եկեք հիմա ես ուղևորվեմ Մուխինսկ, որն դեի բանկից նախ տունը 7 հորով միանգամից մուծեմ, հանկարծելի չկորի, և գոնե մի հատիկ ավտո ընդեղից բերեմ կցեմ ստե, որ ավտո լինի տան մոտ, ամենակարևորը էդիա, հետո մնացածը հերթով կբերենք, ու մի հատ էլ իմ սեփական ավտոն ընտրենք, հետո շորա պետք առնել, ովշում լիքը գործ ունենք անելու այսօր, էլի երկար երկար տանջանքներից հետո հասանք Մուխինսկ, լավ է նա, որ հեսա թազա ֆամի ավտոներից կվերցենք, էլ այսքան չենք տանջվի, եկ մտնենք բանկ փող մուծենք տան համար, զապլատի զադոմ 4 օրով, հա, էլիտնի կլաս, հա, VIP կլասներ են վաղ, հիմա էլիտնին է, 25,000 էժան եմ մուծելու ու տրանսպորտի համար էլ շատ քիչ գումար եկ է, հետ է մուծեցինք ու վսյո, հիմա 7 օրով տունը կարևորը կա ու կարևորը էլի սենց չբացակայեմ, որ կորի, ուր տարանար ահակաս, չջոգա ժողովուրդ, ես վրիցս տարան արա, վայք ու մոռացել էի փագեի, լավ հուսով եմ չեն հանձնի մետալալոմ, եթե հանձնեն մետալալոմ, էդի վաբշ են, որ ֆեյլ կդնի, երևի սերվերի միակ տուրբո օկան է, լավ եկեք հիմա գնանք ֆամից գոնե մի հատիկ ավտո վերցենք ու ուղևորվենք այն ֆամի տուն, մնում է հիշեմ որներ ֆամի տունը, ունեմն Սիմեյնի տրանսպորտ, Մայբախը խոսքի վերցենք, զասպավնի ծանենք, ուսով եմ սարքին կլնի ու կարանանք էթանք, արա վսյո, մատորը խպած է ժողովուրդ է, աշկսը սախ ֆամի ավտոների մատորները խպած արնելու, դա կստե ինչ կա, G63, ես գելիկը հելը տենանք, շուտվանից կապ չենք արե,
ու կարող են հենց դրանից է, մյատ է ձեռի հետ հետո կապա պետք է սաղ ավտոները ալվի, մաշինին է տոպլիվը, բայց ինքը հա սարքին է կշվումը։ Okay, դե լցում ենք ուրեմն կանիստրա, ախպեր ջան, հիմա էթում ենք միանգամից բենզին լցելու, գոնես գելիկը կա, գելիկով կետան կասնենք տեղ, հետո մնացած ավտոները ֆամի տղեք հետ միասին կապ կանենք ու կբերենք տեղը 250 ռուբլի միլիտրի համար։ Արա չէ շատ թանկ այ ախպեր, չէ, սեն շեղավ, հեսա ճամփին մատեժանով զապրավկա կճարենք, թե չէ ստե արջոգում եք, ինչքան է 40 լիտր լցենք, տակ կտանք այն, որ ուժև սյո 200-ը բացինք, բայց ասեմ, ես գելիկը այդքան է արագ չի, հենանայի 0-10-ին մի կերպ ավգոնանում, ուլի 0-10 չի ես, տենց լավ չեմ ջոգում ես վազերից, այդքան է արագ չի, իրա գնի ու իրա գելիկ տեսակի համար սենց ասաց։ Բենզինը հերիք է, ձլը որ հասնենք մինչև ստե, կարևորը ստե լավ լնի, որոյս ինչ է ժանա 55 ռուբլի գտա ջորդ, թալու ենք հավայտեղը 350-ով լցեինք, վսյո ընդամն 23-ով ֆուլ բակ, շատ լավ ժորդ, հենց մեր տների կողը այսենց լավ զապրավկա գտածը։ Վսյո, եթանք ես ավտոն մի հատ հարմար տեղ գտնենք այնասնենք, պրինցիպիս տեի հայաթը ավելի մեծ է, որտև ընդե հայաթը սենցց բաժանված էր 3 տարբեր ֆամերի միջև, ու հեսա մեր տունը, ախպեր ջան, զադնիով սիրուն մտնում ենք, ու քելեք գելիկները կայնացնենք խոսքից տե։ Վսյո, վերջապես ժորջան, էսի մեր առաջի ավտոն, մյուս գելիկը կողը, ստե միտե 2 հատ մերսերը, պանամերան, ոչում լիքը տեղ կապ, էս ամեն ինչի համար, իսկ հիմա ժորդ եկեք էս գելիկը նորից վերցնենք ու ուղևորվենք ռինակ, որ էս սրանք ծախենք, ստացի միապես սունդուկա բացվում էս էլ հետը, ռետկի, օքեյ, ռետկի անգնում, 3 հատ վեշ ունենք արդեն իսկ ծախելու, այթանք փորձենք այդ 3 վեշերը վաճառենք, որպեսզի մեզ գոնե հարմար ավտո ճարենք ու սիրուն կանգնացնենք մեր բակում։ Ստացի քանի եկե եկել ենք ռինակ, եկեք միատե մեզի սկին կնայենք, որտեվ է շորերից ես ներվայնաց անընդհատ կեղտոտվում է, չէ միատ սկին ճարենք, որ անընդհատ նույն տեսքի մնա, էսի եկեք հիմա սիրուն կանգնացնենք ստե, սկզբի համար սկինը նայենք, նոր մեր վեշերը կվաճառենք, ստե կա ուրեմն կաստյում բոսո, բայց ուրիշ թանգենարա ծախում, չէ, բաբշե չարժի, դու ինչ ես ասում, աջեժդա 60, քելեք հելը միատ ինտերնետով նայեմ 60-ը որ սկինն է, պրինցիպի նորմալ սկին է, այդքան է վատը չի, լեկեք ստենայինք 249-ը, էսի սենց հարուստի սկին է, չկա չկա, էս սկինը առնենք, հավես չկա էլ բանի հետևից ընգնելու, աջեժդա 249-ը, մի հատիկ առնում ենք ու վսյո արդեն հարուստի շորով ենք վրալու, դզեց, նայ, ակնոցները կստացի պտի համվի, ոնց շոգա, որտև արդեն սկինը ակնոց ունի, շատ լավ սկին է ունեցանք, մարից դզվում ենք ես բոմժ վիճակից, հիմա նայեմ ենք այս 6900 ԼԳԲՏ-ն, ռուլետկան ու ռետկի սունդուկը ինչքանով է վաճառվում, վիդեոկարտան բավականին շատ է վաճառվել 214000-ով, օքեյ, հետո ռետկի սունդուկը 32000, արես ոնց է կուրսը հել է, ու հետո տեսնենք մյուսը, ռուլետկան ամենակարևորը, 387000 ռուբլի, հիմա եկեք արդեն ազատ պալատկա ճարենք, ստե տեսնենք որն է ազատ, ստե ոնց որ միա դեմը ազատ կար է, դի զբաղացրին, չէ, հեսա ստե կա, իսկ ավելի մոտիկ, չէ, ավելի մոտիկ չկա, լավ, հելանկենից զբաղացնենք ու գնացինք ռետկի սունդուկ, մի հատը 31900-ով, սենց էլի հավես գներ ենք դնում, դնում ենք ռուլետկան, ախպեր ջան, 2 հատը, ինչքանով էր, 387-ը, 385900 եմ ես դնում ու վերջինը այսի 214-ը, 213900 մի հատիկը, սյո, բոլոր իրերը դրեցինք վաճարքի, օպաս առան մի անգամից մատվեիկա կալմար, առավ RX 6900-ը, ու ինձ թվում է միլիոն ու կեսով, կեթանք մի հատ լավ ավտո կճարենք, դաժե կարանք վերջի վարիանտ մի հատ BMW բռնցնենք, շատ լավ կլինի, հիմա պաուզա մտնեմ, մինչև ես ամբողջը իմ մոտից վաճարվի, ուրեմն կես ժամի կարքի եմ երևի ԱՖԿ-ը կանգնել, անընդհատ մտնում նայում էի ու վաճառվելա վեշերս, ուղիղ մի միլիոն ու կես փող ունենք ու մեկ է ես մեր 5 շորերը, եկեք սրանք դուս գցենք, որ մեզ պետք չեն, օրոս դե դաժե ինձ նվերներ են թողել բաժանորդները, շատ լավ է, դե ինչ հելանք միանգամից գելիկը վերցնելու ու գնանք միանգամից ավտոբազար, այս պահին օնլայնը 271 է, հուսով եմ ավտոբազարում հետաքրքիր տարբերակներ կլինեն, դե ինչ եկանք հասանք տեղ ու արա իսկ ինչ քիչ է ընտրությունը, մի հատ BMW, մի հատ Skoda, լավ լեկեք գելիկը տանենք գցենք տեղը, որ չկորի հանկարծ, ու եթանք տենանք արա հլը որ 2 ավտո են դեկ այնած, դաժե չգիտեմ BMW-ն ծախույա թե չէ, օպաս եկավ եշկա ժողովրդից
ցենա իմանան առաջի ծախում ափսոս ափսոս ինչ կա ախպեր ջան Շկոդա Օկտավիա ես չգիտեմ ապշե ինչ ձև այթում վերջի վարիանտ էսի կարանք են որ նայենք բայց արա չէ վսյոտիկի ուրիշ մի հատ ավելի լավ ավտո եմ ուզում ճարենք ստե մեկը Սուբարու է բերել եկե գինը նայենք ինչքան է ճիշտ է էսի գոս չունի բայց վրանը լումա սիրուն ակլեկ եք դնել իմ իմանալով պետե էս ախպեր ջան չգիտեմ էս ավտոները քանի որ գոս չունեն ապշե չգիտեմ ինչքանով են ծախվում ուրեմն ստանդարտ ռեդկի զամոկներով վրան ցենցա ոչինչ բան չկա Կուսեմ վերցենք տյունինգ անենք, որոցի ակերն է լա սովորական։ Արա դե պրեդլաժի ախպեր ջան 200,000, կտաս 200-ով։ Կայնի 500-ով ասենք թոքցի, 500-ով համաձայնվավ, ժոր չգիտեմ, հլը կոմենտներում գրեք թանգ եմ առնում թե չէ, բայց դե թքա ճորտ, ես պային ինձ առագ ավտոյա, պետք էսի ոնց որ դալալի բաները չի, էսի դալալի սերիաները չի, որ մենք մտածենք հետո թանգով կծախենք թե չէ, կարևորը մի քիչ նորմալ գին լինի, տղենը փող կաշխատի, կետանք տյունինգ անենք Եթե թմա աշկից նալոգները մուծի գա, դե ինչ, այս ավտոն կվերցենք, վրեն մի քիչ փող կդնենք, տյունինգ կանենք ու արդեն կտանենք այս մեքենան վրեն նակլեկը խփելու։ Դե ինչ, զապիսը պատահաբար ջնջվեց, որովհետև հիշողությունը չէր լիքում, բայց նենցա շատ բան բաց չեք թողա, եկեք հիմա հայտնվածնեմ այս մեքենան տան մոտ ու տեսեք, թե ինչ ձևի սիրուն տյունինգ ենք արել, պտի որ ստե հայտնվի, օպաս։ Ու դավայ վինիլներն է հայտնվում վրեն վերևից հայկական դրոշ կապոտին MM գրեք կողից են սիրում վինիլներ ու հետևից այս քերծվածքը ոնց որ միշտ ոնց որ ես սիրում եմ ու ինձ թվում է պրոստը մատ գնդակ ավտոյա ստացվե պլյուս բացի դրան քարփաս եկեք նայենք լեգենդարնի զամոկ դրել եմ վրեն հիդրավլիկա չեմ դրել դե պեչեր հետո նաև կապն եմ շինե որովհետև ծխված էր 100% անոց ընդհանրը 10,000 ռուբլիով ինչքան հիշում եմ 98% կոսանոց տաներով կա ովշում մի հատ բոմբ ավտո իրագնի համար ինձ թվում է ճիշտ է գոս չունի բայց ինձ շատ է դուր գալի շատ արագ է թվում է շատ լավ կառավարվում է նաև դրիֆտ է անում ու ժողովուրդ ջան եկեք այսօր սենս պայմանավորվենք ես խարարկության արդյունքները չեմ անի որովհետև մոտս չկա դոնատ որ կարանամ ռուլետ կեքը բաժանեմ ձեզ դրա համար եկեք սենց անենք մյուս սերիայում արդեն կկապնվեմ նախորդ մենեջերի հետ ինքինս կտա դոնատ ու ես կանեմ արդեն խաղարկության արդյունքները դե ինչ այսքանով այսօրվա սերիան վերջացնենք հուսով եմ ձեր դուրը եկավ անպայման ցույց տվեք ձեր ակտիվությունով այդ ամեն ինչը դե ինչ բոլորին շնորհակալություն նայելու համար եւ բոլորին հաջողություն